Գարուն ա, ինչ պետք է ուտենք այդ ժամանակ։ Բրդուճ։ Ձվով, չէ՞։ Հայկական բրդուճը պետք է մեծ լինի։ Դրա համար մեզ շատ ձու ա պետք մի քիչ։ Կլպելուց լավ ենք, հա։ Քանդակեցի ես։ Դեղնուցը մնաց մեջը։ Սպասեք, սպասեք։ Դու կլպի, ես եք։ Սիրուն ա։ Ինչ է սա։ Ձուն եփելուց հետո вообще սառը ջրի տակ են դնում, որ արագ կլպես։ Եղավ։ Եղավ, ժո։ Նայում ես, հոսը օգնի։ Դու էլ ան։ Գիտեք, հեշտ է այդքան կլպելը։ Ծաղիկով ձվածեղ կուտես։ Կակա, չի։ Թարխունի տեղը մեծ ծաղիկ բերենք, էլ։ Անդադ փոխում է ձեր մենյուները։ Տարվա մեջ երկու անգամ փորձում ենք։ Այ, էլ չեմ կլպում ես։ Մեկ էսի բրդուճի համար լավ չէ, էսի պետք է սենց ուտես։ Հույս կա։ Դու սոված չես այդտեղ։ Աչքիս դեմն է սևում, դրա համար չեմ կարող կլպել։ Կյանքիս ընթացքում այսքան ձու չէի կլպել։ Մեջքս ցաված։ Ոնց է գլուխ բան։ Սենց։ Որ հետո ատամի տակ են անդուր բանը չի, որ ճտում է։ Գրազով ձու կլպել։ Ծառայությունը ձու կլպողներ։ Դու հետ մի ձուն ես, հա։ Օշնի անենք։ Իդեալական։ Կարագ անենք։ Давай 15 հատով անեմ։ Լավ չենք մաքրել, բայց Քո մաքրածներն ես։ Գցեց վրես, տեսա։ Ու թարխուն։ Պանիրը։ Պանիր էլ դնենք, давай։ Դի ուսը բարուրի երեխու պես փագում ենք։ Օ, պատատամ ենք։ Փոքրը քեզ մեծ։ Ուֆ, ուֆ։ Գարնան համար հայկական։ Հենց էս էր պետք ուտել էս եղանակին։ Չեմ ուզում խոսեմ։ Իդեալական է։ Շատ համով է։ Թեյով, չէ՞։ Վայելեք գարունը։ 100%։